Սիրելի ընկերներ, մենք վերադարձանք տաղավար եւ այս պայն մենք հյուրընկալել ենք իրանագետ մեր լավ ընկեր Վարդան Ոսկանյանին, ողջույն Վարդան։ Բարի երեկո։ Եվ բնականաբար քննարկելու ենք այսօրվա աշխարհի թիվ 1 թեման՝ Իրան, Իրանի շուրջ տեղի ունեցող իրադարձություններ եւ Իրանի նկատմամբ այդ խայտառակ հարձակումը, որը որ տեղի ունեցավ օրեր առաջ։ Տեսեք, իրական հետաքրքիր է իրադրությունը, որովհետև ինչպես նախորդ 12-օրյա պատերազմի շրջանակներում, այնպես էլ հիմա ռազմական գործողություններին նախորդեցին այսպես կոչված բանակցություններ, բայց բանակցությունների հերթական ռաունդից հետո տեղ ունեցավ այս հանցագործությունը, որովհետև ըստ էության միջազգային իրավունքի կոպիտ խախտում տեղ ունեցավ, մինչև բուն հարցադրումներին, կոնֆլիկտի պատճառների, ընթացքի եւ վերջաբանի մասով, կանխատեսումների, վերլուծությունների կցանկանայի խոսեինք այս պայն վերջին տեղեկությունների մասով ինչ ունենք։ Իրականում ճիշտ եք, ըստ էության պատերազմը նույնիսկ սկսեցին Իրանի դեմ ոչ թե բանակցություններից հետո, այլ բանակցությունների ընթացքում, որովհետև պատերազմի սկզբից հետո նախատեսված առաջին 2 շաբթի օրը նույնպես պետք է տեղի ունենար, ընդ որում տեխնիկական թիմերի հանդիպում, սա նշանակում է, որ ինչ որ առումով քաղաքական որոշակի կոնսենսուս կար եւ տեխնիկական թիմերը պետք է քննարկեին ավելի մանր հարցեր, բայց մենք ականատես եղանք ագրեսիա Իրանի նկատմամբ եւ դատելով ամերիկյան կողմի հայտարարություններից ամենայն հավանականությամբ Միացյալ Նահանգներին այս ագրեսիային դրդել է Իսրայելի վարչապետը։ Դրա վերաբերյալ հայտարարություն արեց Միացյալ Նահանգների պետքարտուղարը, իհարկե Թրամփը հերքեց իրեն բնորոշ ոճով, թե Իսրայելը ինչ չի ստիպել, ես եմ կարող Իսրայելին ստիպել ինչ որ բան անել, բայց ակնհայտ է, որ Իրանի դեմ այս լայնածավալ պատերազմը շատ ձեռնտու է Իսրայելին, բացառապես Իսրայելին, նույնիսկ Միացյալ Նահանգներին ձեռնտու չէ ըստ իս։ Եթե փորձենք իրավիճակը գնահատել, ապա գործ ունենք տարածաշրջանային լայնածավալ եւ ամբողջական պատերազմի հետ։ Միայն ցամաքային բաղադրիչը չկա, մնացյալ ամեն ինչ կա եւ հարձակումների ինտենսիվությունը, իրանական պատասխանների ինտենսիվությունը, ընդգրկված երկրների շրջանակը խոսում է նրա մասին, որ Մերձավոր Արևելյան թերևս ամենալայնածավալ բախման հետ ենք մենք առերեսվում։ Այսօր Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարը, հիմա իրենց նախարարը պատերազմի նախարար է իմիջայլոց, խաղաղության համար եկած նախագահի նախարարը պատերազմի նախարարը, հետաքրքիր տարընթերցում է մեղմ ասած, եւ այս համատեքստում բնականաբար մենք գործ ունենք մի գործընթացի հետ, որը կոչում են շատ թվում է առաջին հայացքից շատ վատ եզրույթով ռեժիմի փոփոխություն, իշխանության փոփոխություն, ռեժիմ բառը իր մեջ արդեն բացասական երանգ է պարունակում, բայց այսուհանդերձ համարենք, որ անգլերենում միգուցե այդքան էլ բացասական չէ, ռեժիմ չէ, ինչ կոչվածը համարենք իշխանափոխություն, բայց նպատակը կարծում եմ, եթե Միացյալ Նահանգների նպատակը միգուցե լինի իշխանափոխությունը Իրանում կամ գոնե ասեմ այսպես մասնակի իշխանափոխությունը, ինչը նշանակում է հոգևոր առաջնորդի սպանությունից հետո պայմանավորվել համակարգի այլ ներկայացուցչի հետ կամ ներկայացուցիչների հետ, պայմանական ասեմ վենեսուելական սցենարի նմանությամբ, ապա Իսրայելի նպատակը սա էլ չէ։ Իսրայելի նպատակը Իրանը քարուքանդ անելն է, Իրանը մասնատելն է, ըստ էության այնպիսի Իրան ստանալը այս պատերազմի հետևանքով, որը տասնամյակներ շարունակ չի կարողանա գլուխ բարձրացնել։ Մոտավորապես այնպիսի Իրան, կրկին տիպաբանորեն շատ տարբեր են իրավիճակները, բայց ինչպիսին այժմ Սիրիան է, որը չունի ըստ էության կանոնավոր բանակ, չունի որևէ, ասեմ այսպես, հնարավորություն դիմակայելու Իսրայելին կամ որևէ այլ թշնամու, եթե լինի լուրջ հարձակում, ուստի իսրայելական եւ ամերիկյան նպատակները ինչ որ առումով տարբեր են։